2023 թվականին նոյեմբերին, եթե խորհրդի որոշմամբ 2024 եւ 2025 թվականների համար Հայաստանի Հանրապետությունը ստացել է 8000-ական էլեկտրոմոբիլներ առանց 0% մաքսատուրքով, այսինքն առանց մաքսատուրքի ներմուծելու հնարավորություն, եւ 2023 թվականի դեկտեմբերի 28-ին Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում է ընդունել 24 թվականի համար նախատեսված 8000 մեքենաներից բաշխել 7400-ը, մինչև 24 թվականի դեկտեմբերի 31-ը, իսկ 600-ը պահել, որպեսզի էլեկտրոմոբիլ այն ընկերությունները, որոնք դիլերական, դիստրիբյուտորական պայմանագրերի հիման վրա են կատարում ներմուծումներ, պաշտոնական ներկայացուցիչներից, նրանք կարողանան ըստ էության իրենց ապահովագրենք եւ կարողանան իրենք անխոչնդոտ ներմուծում իրականացնել։ Սա այս որոշումը պայմանավորված է եղել այն հանգամանքով, որ նախորդ տարիներին երբևէ 8000 էլեկտրոմոբիլի շեմը չի մոտեցել անգամ վերջնակետին, երբեմն նույնիսկ տարիներ են եղել, որ մի քանի տասնյակ մեքենա է ընդամենը ներմուծվել, սակայն այս տարի մեր քաղաքացիների կողմից աննախադեպ ակտիվություն է եղել, եւ հոկտեմբերի 1-ի դրությամբ կարծեմ արդեն ըստ էության 7400 մեքենաների սահմանականակը ամբողջությամբ, սահմանաչափ ամբողջությամբ ավարտվել է, եւ կարիք կա 600-ը նորից բաշխելու։ Սակայն նաեւ վերլուծություն են կարել, պարոն վարչապետ, եւ տեսել ենք, որ 71.4%-ը մեքենաների ֆիզիկական անձինք են ներմուծում, եւ 28.6%-ը միայն իրավաբանական անձինք, եւ հիմա էլ, այսպես ասած, այն մեքենաները, որոնք սպասում են, որպեսզի իրենք 0%-ով մաքսազերծվեն, դրանց մեծամասնությունը հենց ֆիզիկական անձանց է պատկանում, բացարձակ մեծամասնությունը, եւ առաջարկում ենք 600 սահմանաչափի հնարավորությունը եւս բացել, այսինքն դարձնել եւ այդ 600-ից եւս մեր քաղաքացիները օգտվեն, այն նույն կարգով, ինչ որ 7400-ը, այսինքն նա որ ավելի շուտ է ներմուծում իր մեքենան, այլ ըստ հերթականության կարող է օգտվել այս առաջարկից։ Սա է ամբողջ առաջարկի հետևությունը, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Պապյան։ Նախ, այս քվոտան քանի տարի արդեն գոյություն ունի։ 4-5 19-ի եղել է։ 19-ի, այսինքն 8000 քվոտան ընդ որում չի փոխվել։ Ամեն դեպքում առաջի անգամա, որ մենք սենց իրադրության առաջ ենք կանգնում, ինչպես ասեց նախարարը, ոչ մի անգամ էլեկտրական շարժիչով ավտոմեքենաների ներմուծման քվոտան չի սպառվել, եւ առաջի անգամա, որ մենք ման իրադրության առաջ են կանգնում, ինչը մեծ հաշվով լավ է, որովհետև ուզում եմ ձեզ հիշեցնել, որ 2 տարի առաջ կամ 3 տարի առաջ մենք որոշում կայացրեցինք էլեկտրոմոբիլների ներմուծման դեպքում ավելացված արժեքի հարկի արտոնություն սահմանել, այսինքն սովորաբար այդ թվում էլեկտրոմոբիլ ներմուծելիս քաղաքացին կամ իրավաբանական անձը պետք է վճարի եւ ավելացված արժեքի հարկ, գնի 20%, ձեռքբերման գնի 20%-ի չափով, եւ մաքսատուրք գնի ձեռքբերման գնի 15%-ի չափով, եթե չեմ սխալվում։ Հիմա մենք կայացրեցինք որոշում, որ ավելացված արժեքի հարկ չենք գանձում էլեկտրոմոբիլի ներմուծման պարագայում, եւ մյուս կողմից ԵԱՏՄ շրջանակներում, որովհետեւ ԵԱՏՄ-ն է մաքսային ըստ էության օրենսդիրը, ԵԱՏՄ ֆորմատով ենք մենք մաքսային այդ օրենսդրությունը իրականացնում, սահմանվեց 8000 քվոտա։ Հիմա ստացվել է այնպես, որ այդ քվոտան սպառվել է, այսինքն այդ քվոտան սպառվելուց հետո քաղաքացիները էլեկտրական շարժիչով ավտոմեքենա ներմուծելիս էլի ավելացված արժեքի հարկ չեն վճարի, բայց կվճարեն մաքսային տուրք։ Ես այս կարևոր նրբություն ա, որովհետև նույնիսկ այս քվոտան սպառելուց հետո արտոնյալ միջավայրը էլեկտրական շարժիչով ավտոմոբիլների ներկրման համար չի վերանում, չի զրոյանում, այսինքն միայն մաքսատուրքի մասով ա, որը վերպետական խնդիր ա, դա ես չգիտեմ հետագայում ԵԱՏՄ-ի ձևաչափով քննարկման առիթ թերևս կունենանք, բայց նույնիսկ դրանից հետո արտոնյալ միջավայրը չի վերանում եւ քաղաքացիները կշարունակեն ավելացված արժեքի հարկից ազատված ռեժիմով
ներկրել էլեկտրական շարժիչով ավտոմեքենաներ։ Հիմա մաքսատուրքի հետ կապված այդտեղ կարևորը պարզաբանել։ Հիմա մենք ունենք 600 առանց մաքսատուրքի ներկրելու հնարավորություն։ Հիմա ձեր ասածի ճիշտ եմ հասկանում, հիմա եւ իրավաբանական եւ ֆիզիկական անցին, ով շուտ հասավ, ինչքան էլ տենց մի քիչ բան ահնչում, բարեհունչ չի, ով շուտ հասավ մաքսային կետ, ով շուտ թղթեր ձևակերպեց, այդպես է, ինքը այս բանից կօգտվի, ով ուշացավ, արդեն կօգտվի միայն ավելացված արժեքի հարկի արտոնությունից, ճիշտ ենք հասկանում։ Այստեղ պետք է ուշադիր լինել, որ այլ երևույթներ չլինեն, ինքը մի քիչ այնտեղ շատ բան թեմայա, որովհետև ֆոտոֆինիշի կարիք ունենք, չենք ունենա վերջում, թե ով ավելի շուտ հասավ մաքսային կետ, բայց ամեն դեպքում կարևոր է ընդգծել, որ արտոնյալ ռեժիմը միևնույնն է պահպանվում, 20% ավելացված արժեքի հարկ հետ կապված, մենք հարց այս պահին չենք բարձրացնում, ճիշտ է։ Մյուսը, որը էլի պետք է հաճույքով արձանագրել, ըստ էության և մայրաքաղաքում, և մայրուղիների վրա սկսել են կամաց-կամաց երևալ էլեկտրական շարժիչով ավտոմեքենաների լիցքավորման կետեր։ Նույնիսկ ես նկատեցի, որ մի շարք բենզա և գազա լցակայաններում հայտնվում են կետեր էլեկտրական շարժիչով ավտոմեքենաների լիցքավորման համար, և նաև հայտնվում են տեղեր, որտեղ միայն էլեկտրական շարժիչով ավտոմեքենաների համար են նախատեսված, իհարկե վերջինները, ես եթե ճիշտ եմ հասկանում, մի քիչ ավելի երկար ժամանակ է պետք էլեկտրական շարժիչով ավտոմեքենաների լիցքավորման համար, դրա համար այդտեղ զուգահեռ նաև սրճարանային ենթակառուցվածք է հայտնվում, հանգստի գոտիներ եւ այլն, ինչը լավ է, որովհետեւ բիզնեսի, որովհետեւ մեծ հաշվով մարդկանց մի զգալի մասը ի վերջո ճամփորդում է այդ թվում տենց տեղերում հանգստանալու, ժամանակ անցկացնելու համար, ինչը բիզնեսի նոր ուղղությունաբացում Հայաստանի Հանրապետությունում, ինչը լավ է եւ կարեւոր։ Ամեն դեպքում պետք է արձանագրենք, որ այս 600-ը սպառվելուց հետո նշանակում է հունվարի 1-ից էլի 8000-ի ռեժիմը մտնում է ուժի մեջ, բայց եթե բան չփոխվի, հիմա ես կարող եմ կռահել, որ այդ 8000-ը 2025-ի արդեն ոչ թե հոկտեմբերին կսպառվի մեծ հավանականությամբ, այլ սեպտեմբերին կամ օգոստոսին, ինչը նորմալ է, բայց ես էլի ուզում եմ ընդգծել, որ մենք ունենք երկու արտոնություն, ավելացված արժեքի հարկի եւ մաքսատուրքի, եւ հիմա խոսքը քվոտայից դուրս միայն ավելացված արժեքի հարկի արտոնությունը չի վերանում եւ շարունակում է գոյություն ունենալ։